Հանրապետության նախագահը դիմել է սահմանադրական դատարան, վիճարկում է այն օրենքների հիմնադրույթները, որոնք որ վերաբերում են գլխավոր շտաբի պետի նշանակելմանը, ազատմանը եւ այդտեղ հակասահմանադրականության հարց է տեսել Հանրապետության նախագահը։ Եվ ես ասում եմ, որ գնդակը սահմանադրական դատարանը դաշտում է հիմա այս փուլում, ինչու որովհետեւ սահմանադրական դատարանը գործը վարույթ ընդունելիս կարող է կասեցնել հրամանագրի կամ վարչապետի հայտարարության իրավական ուժի մեջ մտնելը, քանի դեռ նշված իրավակարգավորումների սահմանադրականության հարցը չի որոշվել։ Հետևաբար սահմանադրական դատարանը հենց հիմա կարող է որոշել, որ Օրինիկ Գասպանը շարունակի պաշտոնավարել։ Կորոշի թե ոչ, սահմանադրական դատարանին պետք է սպասել, որ սահմանադրական դատարանը նշված հայտարարությունը կամ դիմումը քննարկման առարկա դարձնի։ Այսինքն այստեղ Հանրապետության նախագահը հնարավորություն է ստեղծել, որ սահմանադրական դատարանը, եթե քայլ ունի անելու այս մասով, սահմանադրական արդարադատության համատեքստում, այդ քայլը կատարի։ Բայց նաև ունենք այլ իրավիճակ, որը վերաբերում է Օնիկ Գասպարյանի հայտարարությանը և զինված ուժերի բարձրագույն սպայական կազմի հայտարարությանը, որտեղ ըստ էության գլխավոր շտաբի ղեկավարը Օնիկ Գասպարյանը հայտարարում է, որ առկա ճգնաժամի հայանանպաստ լուծումը հնարավոր է ապահովել բացառապես Հանրապետության վարչապետի հրաժարականի և արտահերտ խորհրդանական դրությունների արդյունքում, ինչը մեր առաջարկն է եղել, անդադար մենք սա ենք պնդել, որ պետք է խորհրդանանը ցրվի, իսկ խորհրդանանը կարող է ցրվել բացառապես վարչապետի հրաժարականի պարագայում։ Ակնհայտ է, որ Հուսալ Հայաստան կուսակցությունը մշակել էր մի առաջարկ, որը վերաբերում էր իրավիճակից ելքին, որ բոլոր կողմերը գնան փոխզիջումների և այս իրավիճակում ունենանք լուծում։ Ելքը հետևյալն էր. գլխավոր շտաբին թողնել հանգիստ Օնիկ Գասպարյանին իր տեղում, և ի պատասխան այդ քայլի մենք պատրաստ էինք հուշագիր կնքել, այն ինչ որ վարչապետը պահանջում էր։ Մենք դրսևորել ենք բարի կամքի քայլ, այսինքն ճգնաժամից հանգուցալուծման լուծում ենք առաջարկել, ինչը ըստ էության մերժվել է։ Մեր մեկնած ձեռքը թողնվել է անպատասխան, և այս փուլում, այս պահին այլևս մեր առաջարկությունը իր ուժը կորցնում է ժամանակավորապես։ Իսկ այն, որ արտահերտ խորհրդանական ընտրությունների օրակարգը շարունակելու է թևածել Հայաստանում և լինելու է Հայաստանում հենց հիմա թիվ մեկ օրակարգը, ինչու որովհետև զինված ուժերն ամբողջությամբ միացել են այդ օրակարգին, որովհետև Օնիկ Գասպարյանի հայտարարությունը միացել է նաև զինված ուժերի բարձրագույն սպայական կազմը, այստեղ արդեն քննարկման առարկա չէ։ Հետաքրքիր է, թե այն մարդիկ, ովքեր այսպես կոչված պաշտպանում էին Օնիկ Գասպարյանին, բայց դեմ էին արտահերտ ընտրություններին, հիմա ինչ են խոսելու, ինչ են հիմա ասելու Օնիկ Գասպարյանի հայտարարությունից հետո։ Պարոն, այսինքն ի՞նչ է ստացվում, այլևս հուշագիր իշխանության հետ դուք չեք կնքի։ Ոչ, որովհետև այս փուլում այն առաջարկությունը, որը որ մենք ներկայացրել ենք, այլևս ուժի մեջ չէ։ Նոր առաջարկություն, եթե ունենանք, կունենանք կառավարման խորհրդի ապագա նիստում քննարկելու հարցը։ Հիմա ես ձեզ պատասխանում եմ այն իրողությունների լույսի ներքո, որը մենք ունենք։ Բայց արտահերտ խորհրդանական ընտրությունների օրակարգը մեր օրակարգում է, և վարչապետը կարող է բնականաբար գնալ արտահերտ ընտրությունների, որովհետև երկիրը այս ճգնաժամից հանելու միակ ճանապարհը արտահերտ ընտրությունները։ Պարոն Մարկյան, այդ դեպքում այն ժամանակ, երբ որ դուք իջաք վարչապետի այդ հանդիպումից, չբացառեցիք, որ կարա լինի հետագա քննարկում։ Այո, հիմա չէ։ Եվ ասիք նաև, դուք նաև, այո, լուսավոր կներեք, վարգավաճի հետ պետք է քննարկեք ներքին լուսավորը։ Ընդրում եմ ներկայացրեք նախ այդ հետագա քննարկում ասված թեման հիմա ինչ կարա գնա, և արդյոք Բարգավաճի հետ դուք պարոն Ծառուկյանի կամ որևէ մեկի հետ խմբակցությունից ունեցել եք քննարկում։ Բարգավաճ Հայաստանի հետ քննարկումը պետք է ես շարունակեի իրենց հանդիպումից հետո, բայց քանի որ հանդիպումը դեռևս չի կայացել, այս մասով քննարկում դեռ չունենք։ Ինչ վերաբերում է ապագա կոնսուլտացիաներին, իմացեք, ոչ մի բարիեր չունեմ, ոչ մի բարիեր քաղաքական որևէ ուժի կամ որևէ ուժի լիդերի հետ քննարկումները շարունակելու, որպեսզի Հայաստանը այս վիճակից դուրս գա։ Նախապայմանը հետևյալն է, որ մենք պետքա այս վիճակից դուրս գանք, և բոլորը պետքա կամք ունենան այդ վիճակից դուրս գալու։ Եթե ուղղակի մենք, տեսեք, հանդիպում ենք հանդիպելու համար, դրան են պատրաստ, բայց եթե անիմաստ է, անարդյունավետ է, դա արդեն դարձնում է պրոցեսը անարդյունավետ, և ճգնաժամը գնալով խորանում է։ Ձեր նախապայմանը, որպեսզի վարչապետը գլխավոր շտաբի պետին թողնի իր պաշտոնում կամ այլ կար պարտադրություն։ Ուժագիտ կնքելու նախապայմանը։ Չէ, դա կառավարության նախապայմաններ։ Ձերը այն էր, որ այո, թողեն զինված ուժերը հանգիստ։ Հիմա զինված ուժերը ըստ էության
միայն Օնիկաս բանը հնդունել է իր հրաժարականը հեռանում է, զինվաճառուհիները շարունակում են աշխատել։ Ես չգիտեմ Օնիկաս բանը հեռանում է թե ոչ։ Ըստ երևան ինքը հայտարարության մեջ ընդունել է։ Ես նման տեղեկություն չունեմ, չկա մեր նախապայմանի բավարարում, հետեւաբար չկա հուշագիր։ Բայց շատ պարզ է ամեն ինչ, Ջորջան, այսինքն չկա ինձ հետ ուզում էին նախապայմաններով խոսեին, ասում էին պետք է անպայման հուշագիր կնքեք, որ մենք գնանք արտահայտությունների, մենք էլ ասում էինք մեր նախապայմաններով մի խոսեք, ավելին, եթե դուք ուզում եք արտահայտություն սրեք։ Հետո որպեսզի այդ գնդակը, այսպես ասած, այդ բումերանգը հետ վերադարձեցինք իշխանությանը, եւ տեսեք ինչու՞ նա զաձերշկան։ Հա, հիմա ինչ եղավ, այսինքն վարչապետը իմ առաջարկին արձագանքեց իբր թե մարտարավեր նետելով, ես բարի կամք դրսևորեցի, շարունակեցի այդ կոնսուլտացիաները, կրկնում եմ, մեր մեկնած ձեռքը մերժվել է։ Հիմա կանգնում ենք, կանգնում ենք կազմակերպել արտահերթ ընտրություններ, եթե ձեր ու իմ քայլի միջև չի ստորագրվի հուշագիր, բարգավաճ առհասարակ այս քննարկումներում կարծես թե չկա։ Ժողով ջան, ինչպես կլինի, ես չեմ կարող ասել, բայց մի բան ակնհայտ է, որ եթե չլինի արտահերթ ընտրություններ, երկիրը շարունակելու է մխրճվել ներքաղաքական, հումանիտար, սոցիալական, տնտեսական ճգնաժամի մեջ։ Հիմա մենք մեր հայրենիքը սիրող, մեր երկիրը սիրող, մեր պետությունը սիրող մարդիկ ենք։ Անդադար պրպտում ենք, ինչ որ մեթոդներ ենք մտածում, թե ոնց անենք, որ այդ վիճակից դուրս գանք։ Կան էլի հայրենասեր ուժեր, վստահ եմ կան։ Հիմա կարող է մի հատ ուրիշ ուժ ավելի լավ բան առաջարկի։ Բայց խորհրդանում եմ արդեն Հա, հիմա կարող բարգավաճ Հայաստանը ուրիշ առաջարկ ունենա օրինակ։ Կարող ուրիշ ուժեր մեզ առաջարկեն ինչ որ։ Բարգավաճ Դեմերջյան փողոցում։ Կարող Հանրապետության նախագահը ինչ որ բան առաջարկի, կարող վարչապետը ինչ որ բան առաջարկի։ Այս փուլում, այս պահին արձանագրում ենք, որ մեր բարի կամքը մերժվել է, բայց մենք շարունակելու ենք լուծումներ փնտրել։ Այսքան բան։ Արտահերթ խորհրդանական ընտրությունների օրակարգը կրկնում եմ, դարձել է Հայաստանի զինված ուժերի օրակարգը։ Ովը որ դեմ է այդ օրակարգին, ուրեմն դեմ է գնում նաև զինված ուժերին։ Այս մի բան դու էստեղ արձանագրում ենք, շարժում ենք առաջ։ Թող օրը գնա, տեսնենք գլխավոր շտաբի նոր պետ կնշանակվի թե ոչ, գլխավոր շտաբը կընդունի այդ նոր պետին թե ոչ, Օնիկ Գասպարյանը ինչ կանի, այսինքն հենց հիմա մենք խոսում ենք հում հարցերի մասին, դեռ հում է այս հարցերը։ Այն որ ինչ կարող ենք արձանագրել, արձանագրենք, այսինքն մեկ, համանահական դատանը կարող է ասեցնել նախագահի դիմի իման վրա։ Սա կոնկրետ արձանագրում ենք։ Երկրորդ, մեր առաջարկը մերժվել է, հետեւաբար չկա այլևս առաջարկ այս պահին։ Երրորդ, բոլոր ուժերը, որոնք որ ուզում են այս վիճակից հետ գիրը հանեն, կարող են հանդես գալ իրենց առաջարկներով։ Խորհրդանական արտահերթ ընտրություններ վարչապետի հրաժարականով այս օրակարգը շարունակում է թևածել Հայաստանի քաղաքական օրակարգը։ Վարչապետը հրաժարական տա, այսինքն չլինի ժամանակավոր պաշտոնակատար։ Լավ կլինի, որ չլինի ժամանակավոր պաշտոնակատար, բնականաբար մենք նոյեմբերի 10-ից դա ենք ասել, օրինակ այդ տարբերակները, որ խորհրդանում ընտրվի նոր վարչապետ, որ անցումային է, երկրորդ տարբերակ լինի պաշտոնակատար, մեծ հաշվով ինձ համար տարբերություն չկա, ասենք Նիկոլ Փաշինյանն թե Տիգրան Ավինյանը, ինձ ոչ մի տարբերություն չկա այս մեջ, եւ այդ առումով դրա համար եմ ասում, հիմա գնդակը իրենց դաշտում։ Այսինքն գիտեք, իշխանությունը ունի զիջումների բազմից սասել եմ, մեծ գործիքակազ, բայց իշխանությունը գնում է մի կործանալար ճանապարհով, այսինքն կապրիզներով, բաներով, դա նման բան չի։ Դեսեք Նիկոլ Փաշինյանն է, նման բան չկա, կներեք, չէ՞։ Նարեկ ջան, հիմա դու ուստեղ ինչ ես ուզում ասել, չկա այդպես բան։ Կարելի է հարց տալ, պարոն։ Նիկոլ Փաշինյանն ասում է արեք ընդդիմություն, խորհրդանական հուշագիր ստորագրենք, որ ես հրաժարական եմ տալիս, դուք վարչապետի թեկնածու չենք առաջադրում եւ գնում ենք ընտրությունների։ Հիմա ինչու՞ սրա այդ համաձայն չեք։ Ուրեմն այդ հայտարարությունը արվել է հունվար ամսին։ Դրանից հետո իրենք որոշել են, որ ընտրություն չանեն։ Ես հիմա տեղեկություն ունեմ, որ իրենք ոչ մի ընտրություն չեն ուզում անել։ Ես տեղեկություն ունեմ, որ իրենց ներսում մեծ խնդիր կա։ Նախարարներ, որոնք պատահական դարձել են նախարար, պատգամավորներ, որոնք բախտի բերմամբ դարձել են պատգամավորներ, այս բոլոր մարդիկ դեմ են ընտրությունների։ Բայց ֆրակցիայի ղեկավարը ասում է, առանց նախապայմանների մենք պատրաստ ենք այդ ընտրություններին, դեռևս հունվար ամսից ես հայտարարել եմ ազգային ժողովի անդամից։ Ինչ անշանակ առանց նախապայմանների։ Ցրեք խորհրդան, գնացեք ընտրությունների։ Ուզում եք հուշագիր 88 հատ ցույց տորագրել 88 հոգու հետ։ Եղավ։ Այսինքն, սրանից արձանագրում ենք, որ ընտրական process-ի իբր թե ջատագովումը, գիտեք, չէ՞, lobbying bar-ի հայերեն թարգմանությունը ջատագովումը, իշխանությունների կողմից դա fake է։ Fake։ Ես այդ ինչի գնացի հասա վարչապետի աշխատանքային սենյակ, ես հարցը քննարկելու։ Որ նաև եւս մեկ անգամ արձանագրեմ, որ կեղծ է օրակարգը։ Եթե ուզենա, այդ օրը այդ խնդրին լուծում կտար։ Բայց ոչ մի վերջի րոպեն չի համաձայնի այս հետ։ Դե թող հանի երկիրը ճգնաժամից։
Եվ ես ասեմ ճգնաժամից հանելու համար միայն ընդդիմությունը չպետք է ջանքեր գործադրի։ Բայց այդ իշխանությունը 73% ձայն է տալու։ Այդ իշխանությունը ունի կրկնում եմ բազմաթիվ գործիքակազմեր։ Այսինքն դուք ես ասեմ լրագրողները հիմա ասենք բավական չի որ ասենք դուք այդ իշխանության մոտեցումը շարունակեք ասենք բան անել։ Ոնց ասեմ, զարգացնել է։ Որ իշխանությունը զիջման է գնում, կներես էլի նարեկջան, կներես իշխանությունը ոչ մի զիջման չի գնացել, եւ դա լկտի սուտ է։ Լկտի սուտ։ Եվ մենք հերիք ու բոլ եղավ, որ այդ սուտը բանանենք, թելենք էստեղ էլի։ Դա սուտ է։ Այս իշխանությունը ոչ մի հարցում զիջման չի գնացել։ Ոնց որ շուշին է ընկել, այդպես էլ այս իշխանությունն է անկնում։ Այսինքն այնքան ձգում է, այնքան ձգում է, որ ամբողջությամբ կործանվի, ոչ միայն ինքը կործանվի, որպես իշխանություն, այլ պետականությունն էլ հետնա կործանվի։ Բանակյան, կրկին անդրադառնանք քշին, ես կարծում եմ բոլոր հարցերի պատասխանին դուք արդեն կրկնվում եք։ Իրավական առումով մենք ինչ ունենք, Օնի Գասպարյանը դիմեք Օնի Գասպարյանի փաստաբանին, ինչ իմանալու ինչ ունենք։ Ես ասեցի իրավական առումով սահմանադրական դատարանը կարող է հենց հիմա որոշում կայացնել։ Կկայացնի, չգիտեմ։ Վաճառական դատարանը դիմել Օնի Գասպարյանը։ Վաճառական դատարանը որոշում այդքան կասեցնելու այդքան։ Ոչ, ոչ, դա էլ է մանիպուլացվել, ու հրամանագիրը վիճարկելու ժամկետը միգուցե անցել է։ Բայց նախագահ հրամանագիրի 5 ծառայած օրենքի դրույթներն է վիճարկում։ Եթե այդ օրենքի դրույթները դառնան հակասահմանադրական, հրամանագիրն է դառնում հակասահմանադրական։ Բայց դա արդեն հետո։ Հետևաբար գնդակը որոշում։ Հա, ինչ անենք, սահմանական դատան կարող է վերականգնել նախկին եղած իրավիճակը, յուրաքանչյուրը։ Պետք է որոշում ընդունի նոր, չէ՞, պարոն Մարկյան։ Հա, կարա հենց հիմա, կարա հենց հիմա կասեսնի, 10 օրվա մեջ է որոշումը տա։ Բայց կարա Օնիկ Գասպարյանը շարունակի պաշտոնավարել։